դարձնելով կեպ եւ այն արագորեն ընթանում էր մառախլապատ Ալբիոնի բոլոր քաղաքներում։ Այժմ Անգլիայում տաքսիները ներկայացված են 3 հիմնական ֆիրմաների կողմից, որպես տրադիցիոն գույն ընտրված է սևը, որը խորհրդանշում է արժանապատվություն։ Նախորդ դարասկզբից Black Cab-ը դարձել է Լոնդոնի այնպիսի անբաժանելի մասնիկ, ինչպիսին են Big Ben-ը կամ Tower-ian կամուրջը։ Դե դա երևի աշխարհի պոլիտիկայա, երևի պետք է ինքը դա մտնի Եվրոխորհրդական այդ Եվրոմիությունը, իսկ ինչ որ իմ բանը ինձի ոչ դրանից շահառնելու ոչ օգուտ, ոչ վնաս։ Ես չեմ կարծում, որ Եվրամիության անդամակցությունը ինչ որ առավելություն է տալիս։ Չգիտեմ ինչպես է այլ երկրներում, բայց մեր երկրում լիքը Եվրոպարլամենտի падգամավորներ կա։ Եթե ես խորհուրդ տվող լինեի Հայաստանին, ապա կասեի, որ չանդամակցեք Եվրամիությանը։ Այդ բոլոր տղեկի համար վճարել է պետք։ Արժե իմանալ։ Երևանի ամենակարճ փողոցը կրում է Մելիք Ադամյանի անունը։ Դրա երկարությունը չի գերազանցում 150 մետրը։ Մելիք Ադամյանի փողոցը գտնվում է Հանրապետության հրապարակի շրջակայքում։ Դե վաճեր են, բայց մեր ժողովուրդը արդեն համաձայն չէր լինի։ Երևի արդեն այդ վաղ տաքսիով չօգտվեին։ Տեղով հիմա ասենք մի քիչ է, պատվիրները արդեն համ եղանակ իրանն ունի, արդեն համարջի գործը մի քիչ փոխվել է դեպի վատը։ Երկրորդն էլ հիմա են նստում բողոքում են մի քիչ վարձերի համար։ Իրականում այդքան էլ շատ բան փոխելու չկա։ Եթե անկեղծ լինել, ապա ցանկություն կա ավելի շատ գումար վաստակել։ Բայց եթե դու սկսես շատ գումար վաստակել, ապա կկորցնես բազում հաճախորդների։ Ամեն ինչ բալանսավորված է եւ արված է այնպես, որ կարողանաս մեքենա վարել, տարբեր հարկեր մուծել եւ վաստակել կյանքի համար։ Դու չես կարող պարզապես քանդել այս բալանսը։ Ամեն տարի մենք մեր առաջարկությունները ուղարկում ենք թաղապետարան։ Եվ եթե մենք հիմնավորում ենք գների բարձրացումը, նրանք դա հաստատում են։ Արժե իմանալ, տաքսիով ամենաերկար ճանապարհորդությունը իրականացրել են 3 անգլացի. 1994 թվականի հունիսի 3-ին Մեծ Բրիտանիայի մայրաքաղաքից ուղևորվելով Cape Town, Հարավաֆրիկյան Հանրապետություն, եւ վերադառնալով միայն հոկտեմբերի 17-ին։ Դե լավ կոմենա, որել է շատ մարդկանց հետ շփվում ենք, շատ պահալնամ, նոր բաներ ենք իմանում, էլի որոշտեղ մի բան սովորում ենք մարդկանցից լսելով։ Վատն էլ նա, որ մեր գործը լիովին անշնորհական գործ է։ Այն բանով, որ հիմնական ժողովուրդն են, որ միշտ հողոք է, էս է նախ, շոֆերի գործը միշտ էլ վարորդի գործը անշնորհական գործ է։ Ուզում է անհատական վարորդ լինես, ուզում է տաքսի վարորդ լինես, ուզում է առաքիչ լինես, մեկ անշնորհակալ գործ է։ Անավանդ այսօր վարորդ մեր մոտ այն վիճակն է, որ եթե տաքսի ուզնակ են մեքենայի վրա տենում, այդ նույն սիգնալներն է, այս այն, իսկ կողքը մի հատ ուրիշ մեքենա լինի, կողքի մեքենա սիգնալ չի տա, եթե հասարակ մի հատ խլամ դորջար նիվա լինի, որ բանդաժել վրեն չկա բրիտվա, ոնց որ իրանք են ասում այսօրվա ջերմերը, կողքի մեքենան կյանքում սիգնալ չի տա, որտեղ ռիսկ չի անում։ Բայց որ տաքսի ուզնակա տենում, իրան դնում է լավ տեղի տեղ, այդ կոպիտ ասած քերոփ է իրան ձևականացնում, բայց տեղյակ չլինեմ, որ տաքսի վարորդը դուռը բացում է ու իջնում է, ու այդ վաղ ասում է հոպար ջան կներես, լավ տղա էր նոր մի քիչ առաջ, կորավ այդ լավ տղայությունը, կորավ։ Մի անգամ ես կին էի տեղափոխում, որին թվաց, թե նա կուրացել է, հանկարծ նա գոռաց հենց մեքենայի ընթանալու ժամանակ։ Ես վեր թռա, շտապ արգելակեցի մեքենան եւ վազեցի իր մոտ, որպեսզի պարզեմ եղելությունը։ Պարզվեց, որ նա պարզապես ննջել էր եւ նրա գլխարկը իջել էր աչքերին, իսկ երբ արթնացել էր, առջևում մթություն էր տեսել։ Այո, հենց դա էր ճշմարտությունը։ Այսպիսի խելագար եւ զվարճալի դեպքեր շատ են պատահում։ Սիրում եմ ֆուտբոլ, չեմ խմում եւ չեմ ծխում։ Երևի իմ կյանքը ձեզ ձանձրալի է թվում, այդպես չէ։ Լավ, ուրեմն ձեզ կասեմ, որ ես սեքսով զբաղվում եմ շաբաթական մեկ անգամ։ Երազում եմ, որ իմ թիմը Արսենալը հաղթի չեմպիոնատը։